Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի բակային բարեկարգումների համար Երևանի քաղաքապետարանը հատկացրել է 28 միլիոն դրամ։ Այս պահին մենք գտնվում ենք Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի Շահումյանի առաջին փողոցի ճեմուղում, որտեղ ցույց կտան քաղաքապետարանի կատարած բարեկարգումների անորակությունը։ Այս կադրերն ակնհայտ փաստում են, թե թեքահարթակի բացակայությունը որքան լուրջ եւ անհաղթահարելի խոչընդոտներ է ստեղծում մանկասայլակով տեղաշարժվող ծնողների համար։ Ճեմուղու աստիճանահարթակները գտնվում են վթարային եւ անմխիթար վիճակում։ Տարածքում իսպառ բացակայում են սահմանված չափորոշիչներին համապատասխան թեքահարթակները։ Սա ոչ միայն անհարմարություն է, այլև բացահայտ անարգանք քաղաքացիների հանդեպ, քանի որ սահմանափակում է հաշմանդամություն ունեցող անձանց եւ մանկասայլակներով ծնողների տեղաշարժի իրավունքը։ Իսկ այս հատվածը, որտեղ պետք է լիներ կանաչապատ տարածք, այսօր միայն չորացած ու լքված ամայություն է տիրում։ Տեսնում եք այս շքեղ տույաները, որոնցով քաղաքապետարանն ու Մալաթիա վարչական շրջանի ղեկավար Ռոմիկ Մխիթարյանը հպարտանում են իրենց PR հոլովակներում։ Պարզվում է, սա համայնքային ներդրում չէ։ Սրանք բնակիչների սեփական միջոցներով ու ջանքերով տնկված ծառերն են, որոնք պաշտոնական էջերում ներկայացվում են որպես բյուջետային միջոցներով արված բարեկարգման արդյունք։ Այստեղ նոր սարքել էին, բայց քանդել են ու սենց թողել են քանդած։ Այսինքն մի գործ իրեն գիտեք քանի անգամ են անում։ Մի քանի անգամ ես կասեի։ Վերում են, իբր թե ասֆալտ են անում, նրանից հետո գալիս են քանդում են, ինչ-որ տրումաներ են գցում։ Չես հասկանում։ Եթե պետք է արվի, սկզբից չէ պետք արվի, ինչ են մի գործը 100 անգամ անում։ Մի խոսքով ես դժգոհ եմ մեր քաղաքական գործիչներից բոլորից։ Իրանք լավ չեն աշխատում ոչ մի բնակավարում, ազիզ ջան, կապ չունի ստեղ երկու հատ ծառավել կլինի թե պակաս։ Կարևորը որ իրանք ճիշտ աշխատեն, այն ինչը որ ներկայացրեցին մեզ, այսօր դա մեզ մատուցեն։ Ոչ թե խափեն, նախկիններ, այնքան նախկին են ասա, մենք էլ ենք արդեն նախկին դարձել։ 28 միլիոն դրամի արդյունքը, կիսատ ճանապարհ ու բնակիչների հաշվին արված բարեկարգում։ Գեղեցիկ ներկայացված պատկերը պարզապես փլուզվում է փաստերի առաջ, իսկ մենք շարունակելու ենք ցույց տալ այն իրականությունը, որը փորձում են թաքցնել պաշտոնական լրահոսի ստվերի տակ։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։